շրջափակում ախանդներ ապրանք չեն ստանում, մեծամասնությունը հացներ գնում։ Ուրա եղավ, որ բավի ոչ մի բան չի եղել։ Մենակ են կրանտի ջուրը, որ պիտի խմես։ 10 հատով վերցել եմ, բայց այդ 10 հատը ոչ թե իմ ընտանիքի համար, դրսի։ Արմանի անունը կնքեցինք հացով մարդ։ Դաժե օրա եղել ինքը իրենց տուն հաշ չտարել, իսկ դեմ աչքերով են տեսել։ Ու ինքը դատար գնացել տուն։ Ասացի, ով ուզում ալինի, ժողովուրդ ես էս երեխուն հաց եմ տալու։ Սոֆի, էդ ինչա։ Սոֆի, էդ ինչա։ Էդ ինչա։ Հացը։ Հացով մարդը դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։